Մի քանի ժամ առաջ Ստամբուլում ուժեղ հրդեհ է բռնկվել շոկ եղանակի պատճառով։ Հրդեհի հետևանքով հազոր պայթուն է որոտացել, որի հետևանքով այրվել է 20-ից ավել ավտոմեքենա։ Նախնական տվյալների համաձայն տեղի ունեցել նաև գազի արտահոսք, ինչը նպաստել է պայթունի զորությանը։ Դեպքի վայրին ժամանել մեծ թվով ոստիկանական և շտապօգնության ծառայողներ, չնայած նրանց ջանքերին առայժմ պահպանվում է հրդեհի կրկնության ավանականությունը։ Վիրավորների և տուժածների մասին առայժմ ստույգ տեղեկություններ չկան։ Հիշեցնենք, որ Թուրքիայում շոկ եղանակի պատճառով այս տարի նույնպես սկսվել են անտառային հրդեհներ։